Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հետևողական եւ գործուն պայքար մղելով օտարերկրյա պետությունների հատուկ ծառայությունների կողմից Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, տարածքային անձեռնմխելիության եւ արտաքին անվտանգության դեմ ուղղված հետախուզական գործունեության բացահայտման, կանխման եւ խափանման ուղղությամբ ձեռնարկված օպերատիվ հետախուզական եւ քրեադատավարական համակցված գործողությունների արդյունքում բացահայտել է կազմակերպված խմբի կողմից իրականացված պետական դավաճանության դեպք։ Մասնավորապես, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում հարուցված եւ քննվող քրեական գործի նախաքննությամբ իրականացված քննչական ու այլ դատավարական գործողությունների եւ դրանց զուգահեռ հակահետախուզության դեպարտամենտի ծառայողների կողմից ձեռնարկված օպերատիվ հետախուզական համալիր միջոցառումների արդյունքում ձեռք են բերվել բավարար փաստական տվյալներ այն մասին, որ ամբասիր ծառայության համար մարտական գործողություններին մասնակցելու համար մեդալներով, կրծքանշաններով, պատվոգրերով, կառավարական պարգևով պարգևատրված նախկին զինվորական իր հետ ընկերական հարաբերությունների մեջ գտնվող եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացող մեկ այլ անձի հետ աշխատանք փնտրելու պատրվակով մեկնել են Թուրքիայի Հանրապետություն եւ այնտեղ հայտնվել Ադրբեջանի հատուկ ծառայությունների տեսադաշտում, նրանցից ընդունելով նյութական օգուտներ ստանալու դիմաց հավաքագրվելու եւ ի վնաս Հայաստանի Հանրապետության տարածքային անձեռնմխելիության եւ արտաքին անվտանգության գործելու առաջարկը։ Այդ պահից սկսած վերը նշված անձինք միավորվելով պետական դավաճանություն կատարելու միևնույն նպատակի շուրջ միմյանց միջև ձևավորել են կայուն կապ, անխախտ փոխադարձ համաձայնություն, երկարատև եւ մանրակրկիտ կերպով նախապատրաստել են հանցագործության կատարումը, կատարել դերերի, ակնկալվող եկամուտների բաշխում, պլանավորել հանցագործության քողարկման եղանակները, կապի միջոցները, փոխանցման ենթակա տեղեկատվության ծավալը, նշանակությունը, ադրբեջանական հատուկ ծառայությունների կողմից ստանալով համապատասխան հրահանգավորումներ եւ ցուցումներ։ Կատարված նախապատրաստական գործողություններից հետո Ադրբեջանի Հանրապետության հատուկ ծառայության աշխատակիցների ուղեկցությամբ հիշյալ անձինք Թուրքիայից մեկնել են մեկ այլ երկիր, այնտեղ Ադրբեջանի հատուկ ծառայությունների բարձրաստիճան պաշտոնատար անձանց հետ հանդիպելու, բանավոր կերպով ձեռք բերված համաձայնությունը փաստաթղթավորելու եւ կոնկրետ հանձնարարականներ ստանալու համար։ Երրորդ երկրում գտնվող Ադրբեջանի դեսպանատան տարածքում հիշյալ անձինք ստորագրել են հավաքագրման համաձայնագրեր, առ այն որ տալիս են իրենց ստորագրություններն ու համաձայնությունը թշնամու կողմն անցնելու եւ ի վնաս Հայաստանի Հանրապետության գործելու վերաբերյալ, որից հետո հատուկ ծառայությունների աշխատակիցներից ստացել են համապատասխան ծածկանուններ եւ կանխավճարների տեսքով գումարներ։ Համարս ոնց է բանար է։ Չարա, Ադրբեջանցին, հա։ Էդի է զանգը այսօր։ Զանգը բա ինչ է, լավ, մենք այդտենց չենք պայմանավորվել։ Գիտես որ։ Հա։ Էվր բան հանդիպանք ենք։ Հա։ Ինչ է։ Այդ ձայր տղա։ Ես դրանք քցել են, չէ՞, 6000 դոլար։ Հələ որ հանդիպանք, են բիձեն որ կար, դրան չեփը։ Если համարական է։ Չէ, դենքի вообще ասի բան չան եղել։ Ինչ համար է։ Привет, как дела, Жан? Как самочувствие? Еще, чем я потом. Если у нас конечно, видите, вот на стороне. Ну что будем делать? Нас ничего, все. Это послушай, брат. Если хочешь, мы станем друзей, давай станем. Если нет, пошел ты в черт. То че դրանց հետ ոնց ընկերություն ամենից ասում եղել մարա։ Հա, այդն ասեմ ինչքան 1000 դոլար փող ես տվել, ասում մեկ ասեմ իմ մոտ գրած է փողերը։ А кому ты дал? Часы? Кому ты отдал это деньги? Այն 1000-ն էր որ տվել էր 2000 վայում, այն որ քաղաք։ Հազար ընդդետավի դե սամանն էր իրանց մոդի ոնց էր հա բասմա ախտր ասմա ես են բիդի աննա չտաբեր չէ ինչ էր անում բայց յանի շեֆն էր չէ իրանց Որոշը մահագիտան դրան
Это сейчас. А сингл Ես օգնում Հայաստան, կտրյանը տալիս։ Ավոր փոխվում է Ես շփես տանում 5000 դրամ սարը։ Դրի մասը դրական է դա։ 5000 դրամ։ Տոմստարան թվում է դա։ Ավտոբուսով է դա։ Ադրբեջանցի է ապետերի հետը։ Էջադը։ Հա։ Հայերեն հորսարը մենից լավ դիտը, գրական խոսում։ Раз ты военный, ты армянский понимаешь, вообще-то. Я так чувствую, что ты понимаешь по-армянски. Да нет, брат, ахпер, есть по-армянски. Раз ты возле печу. Давай по-честному. Какая не совсем. Все целое. Մենք вообще ինչ գարին, որ դի տենց ուղրաժատ անեմ, սմա ես իդաս այդ բանով ես ինչ կանեմ ձեզ Հայաստանում։ 18 բան։ Չէ, որ մենք գրեմ ենք բանը, որ խաղաղությունը դի պատերազմ գործակցենք իրար հետ բան։ Խաղաղությունը իրար հետ մեր ու ադրբեջանցիների խաղաղությունը մի, մենք Էդի բանավոր ենք խոսում։ գրեն ապես, գրենը։ Արա մենք ընդ բաներ գրինք, աբիզուեմսյա, որ աշխատենք իրար հետ, մենք մեր բանագից բաներ բերենք։ Չէ, բանագից բաներ։ Մենք գրեն ենք ուրեմնագիդեսն, մենք հակարենք պատերազմին, կրում ենք երկու երկրներով խաղաղություն հաստատենք ու տվյալներ կյանքում չեն գրի, ես նաստու եմ ասում։ Իրանք լավ նկարել էին, Իրանք նկարել էին են բանը, լավ նկարներ են ցույց տալի են։ Լավ նկարել են, բանին, брат, если не продолжаем в этом деле до конца, вот я отправляю фотографию, стеллатами на камере. Ինչ նկար։ Ես ու որնախել եմ բան, թուրքի դրոշով բանը, դեսպանատումը։ Հնարավորինս գաղտնիք գործելու եւ քողարկված եղանակով օտարերկրյա հատուկ ծառայությունների հետ կապ հաստատելու նպատակով կազմակերպված խմբի անդամները հատուկ ծառայությունների աշխատակիցներին տվել են իրենց կողմից օգտագործվող թուրքական հեռախոսահամարները եւ դրանցով գրանցված ինտերնետային հավելվածների նույնականացման վերաբերյալ տեղեկությունները։ Այնուհետև հիշյալ անձինք պարբերաբար կապ են պահպանել Ադրբեջանի հատուկ ծառայությունների աշխատակիցների հետ, նրանցից ստացել կոնկրետ հանձնարարականներ եւ ցուցումներ, որոնց շրջանակներում լուսանկարել եւ տեսանկարահանել են Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զորամասերը, այնտեղ տեղակայված զինտեխնիկան, պարզել զորամասի զինծառայողների քանակը, զորամասի հրամանատարական կազմի անձնական տվյալները, ուսումնական գումարտակների, ինչպես նաեւ Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների հակաօդային պաշտպանության համակարգերի տեղակայումները, հատուկ եւ կարեւորագույն օբյեկտների շրջակայքում տեղակայված հակաօդային պաշտպանության միջոցների արկայության վերաբերյալ տվյալները, լուսանկարել եւ տեսանկարահանել են նաեւ պետական եւ ռազմավարական նշանակություն ունեցող հատուկ եւ կարեւորագույն օբյեկտները, ջրամբարները, հիդրոէլեկտրակայանները, ստրատեգիական բարձունքները, պատերազմական գործողությունների ժամանակ պատասպարվելու համար նախատեսված ապաստարանները, զորքերի, զինտեխնիկայի քանակն ու տեղաշարժը, որոնք բջջային հավելվածներով ուղարկել են ադրբեջանական հատուկ ծառայությունների աշխատակիցներին, այդ ընթացքում ակտիվացնելով ինտերնետ հասանելիությունը եւ այդ կերպ հնարավորություն տալով տեղորոշելու հատուկ պահպանվող օբյեկտների տեղակայումների հստակ կոորդինատները։ Դրանից հետո 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Արցախի Հանրապետության դեմ սկսված պատերազմական գործողությունների ընթացքում ադրբեջանական հատուկ ծառայությունների աշխատակիցների կողմից տրված նոր հանձնարարությունները կատարելու նպատակով կազմակերպված խմբի անդամներից մեկը, որպես կամավորական ջոկատի հրամանատար, մարտական գործողություններին մասնակցելու պատրվակով մեկնել է մարտի դաշտ, Արցախի Հանրապետության Հադրութի ինքնապաշտպանական շրջան եւ օգտվելով ընձեռնված հնարավորությունից մինչեւ նույն թվականի հոկտեմբերի վերջն ընկած ժամանակահատվածում շարունակել
նշանակել է տեղեկությունների հավաքագրման եւ դրանք թշնամական պետության հատուկ ծառայություններին փոխանցելու դավաճանական գործելավոճը, որի ընթացքում իր մոտ գտնվող բջջային հեռախոսներով լուսանկարահանել, տեսանկարահանել եւ տեղեկություններ է փոխանցել թշնամական պետությանը Արցախի եւ Հայաստանի տարածքում գտնվող հակաօդային պաշտպանության միջոցների, հրթիռային համակարգերի, զրահատեխնիկայի, մարտական դիրքերի, իրենց եւ պատերազմին մասնակցած այլ ստորաբաժանումների, զորամասերի, դրանց տեղակայումների եւ այլնի վերաբերյալ։ Արդյունքում նշված գործողությունները հնարավորություն են տվել թշնամուն տեղորոշել ռազմավարական տեսանկյունից հատուկ կարևորություն ունեցող սպառազինության եւ ռազմական տեխնիկայի գտնվելու վայրերը եւ կատարել անվրեպ խոցումներ, նպատակաուղղված հարվածներ հասցնել թիրախներին, շարքից հանել հայկական բանակային միավորումները, զինտեխնիկան եւ կենթանի ուժը, որի հետևանքով էականորեն խաթարվել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության եւ Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի մարտունակությունը, խոչընդոտվել է մարտական խնդիրների հետագա իրագործումը, ստեղծվել են նպաստավոր պայմաններ թշնամական զորքի կողմից հարավային ուղղությունում պաշտպանության գծի ճեղքման եւ դեպի Արցախի խորքը հետագա առաջխաղացման համար։ Շարունակելով հանցավոր գործողությունները, կազմակերպված խմբի անդամներից մեկը նույն դիտավորությամբ լուսանկարահանել եւ ինտերնետային համակցման եղանակով հստակ տեղեկություններ է փոխանցել նաեւ խորը թիկունքում տեղակայված զենիթահրթիռային համալիրներից մեկի գտնվելու վայրի մասին եւ այն դարձրել նպատակաուղղված գրոհի թիրախ, որի արդյունքում հնարավորություն է տվել հակառակորդին հարվածային անօդաչու թռչող սարքի կիրառմամբ կանխամտածված կերպով գրոհել թիրախը եւ ոչնչացնել այն։ Այսպիսով, կազմակերպված խմբի անդամները անցել են թշնամու կողմը եւ վարձատրության դիմաց, լրտեսության, այլ օգնություն ցույց տալու եղանակներով հանձնելու նպատակով հավաքել, իրենց մոտ պահել եւ օտարերկրյա պետության ներկայացուցիչներին հանձնել են պետական եւ ծառայողական գաղտնիք պարունակող տեղեկություններ, որով հակառակորդին ընձեռել են իրական հնարավորություն կատարելու ուժերի եւ միջոցների ճշգրիտ հաշվարկներ, որոշել տարբեր հատվածներում իր կողմից խնդիրների կատարմանն ընդգրկվող ուժերի եւ միջոցների քանակը, տեղադիրքերը, տեղաբաշխումները, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի տարբեր զորամասերի կողմից իրականացվելիք խնդիրների հնարավոր ծավալներն ու գործողությունների հավանական բնույթը, մարտական գործողությունների վարման ընթացքում թշնամու համար ստեղծել նպաստավոր պայմաններ, նպատակային եւ արդյունավետ խոցման համար, խոչընդոտել Արցախի պաշտպանության բանակի եւ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումների առջև դրված խնդիրների պատշաճ իրականացմանը, այդ կերպ ի վնաս Հայաստանի Հանրապետության տարածքային անձեռնխելիության եւ արտաքին անվտանգության կատարել պետական դավաճանություն։ Վերոգրյալ հանցավոր արարքները կատարելու համար կազմակերպված խմբի անդամներից երկուսը ներգրավվել են որպես մեղադրյալ եւ տվել ինքնախոստովանական ցուցմունքներ։ Ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի համագործակցել եմ Ադրբեջանի ազգային անվտանգության ծառայության հետ։ Նրանց հետ համաձայնության եմ եկել, որ Հայաստանի Հանրապետությունից տեղեկություններ տրամադրեմ իրենց, որի համար նրանք պետք է ինձ վարձատրեին։ Ես վերադարձել եմ Հայաստան, իմ բջջային հեռախոսով նկարահանել եմ ատոմակայանը, զինտեխնիկան, ջրամբարները, հետերը, զորամասը ու եւ զինծառայողների քանակը։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Արցախի պատերազմի ժամանակ ես իմ ջոկատով մեկնել եմ Հադրութ, Ջաբրայել եւ Մարտունի քաղաքներ։ Պատերազմի ընթացքում ես կապի մեջ եմ եղել Ադրբեջանի ազգային անվտանգության ծառայության հետ։ Նրանց տրամադրել են ռազմատեխնիկայի, հակաօդային, զինվորական տեղաշարժում, ստորաբաժանումների տեղակայումը, որի համար ակնկալում էին 20,000 ամերիկյան դոլար, սակայն նրանք ինձ վարձատրել են 4,500 դոլար։ Զողջում եմ կատարվածիս համար, իմ կատարվածը դավաճանություն է և խնդրում եմ որպես մեկ վերաբերվեն իմ հանդեպ։
նրանց նկատմամբ խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ Հարկ է նշել, որ քրեական գործի նախաքննության ընթացքում ձեռնարկված քննչական գործողությունների, այդ թվում շուրջ 1 տասնյակից ավելի խուզարկությունների արդյունքում մեղադրյալների բնակարաններում կամ օժանդակ շինություններում հայտնաբերվել եւ առգրավվել են նաեւ զորքերի համար նախատեսված հատուկ կապի միջոցներ, բջջային հեռախոսներ, ուսումնական զորավարժությունների ժամանակ կատարված տեսանկարահանումների վերաբերյալ տեսաերիզներ, ինչպես նաեւ քրեական գործի համար նշանակություն ունեցող այլ առարկաներ։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հետևողական պայքար է տանում օտարերկրյա պետությունների հատուկ ծառայությունների եւ այլ կազմակերպությունների, ինչպես նաեւ առանձին անձանց հետախուզական գործունեության բացահայտման, կանխման եւ խափանման ուղղությամբ եւ շարունակելու է ձեռնարկել գործուն միջոցառումներ անձի, հասարակության եւ պետության անվտանգությունը, սահմանադրական կարգը, քաղաքացիների իրավունքներն ու ազատությունները ներքին եւ արտաքին սպառնալիքներից պաշտպանելու ուղղությամբ։ Միաժամանակ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը տեղեկացնում է, որ պետական դավաճանությունը դասվում է առանձնապես ծանր հանցագործությունների շարքին եւ հաշվի առնելով դրա բնույթն ու հանրության համար վտանգավորության աստիճանը, պետական դավաճանություն կատարած անձանց համար օրենսդիրը սահմանել է խիստ պատժատեսակներ եւ պատժաչափեր։ Այն է 15-ից 20 տարի ժամկետով ազատազրկում կամ ցմահ ազատազրկում, գույքի բռնագրավմամբ կամ առանց դրա։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։